Բժշկական գիտությունների թեկնածու Լուսինե Մամիկոնյանը 2013 թվականից ղեկավարում է Արմենիա Հանրապետական Բժշկական Կենտրոնի Էնդոկրինոլոգիական Բաժանմունքը և զուգահեռ դասախոսում է Մխիթար Հերացուանյան Պետական Բժշկական Համալսարանում։ Զբաղվում է էնդոկրինոլոգիայի բոլոր ճյուղերի ուսումնասիրությամբ, ավելի քան 20 գիտական աշխատանքների հեղինակ է։ Լուսինե Մամիկոնյանը, հետևելով ոլորտի համաշխարհային զարգացումներին, մշտապես մասնակցում է արտերկրում կազմակերպվող կոնֆերանսների ու գիտաժողովների։ Լուսինե Մամիկոնյան.